Նիկոլ Փաշինյանը երբեք ու երբեք չի խանգարել Կրեմլի կովկասյան ծրագրերին, նվազագույնը Կրեմլի լոբիստական որոշ շրջանակների քաղաքականությանը, եւ այդ իսկ պատճառով մնում է իշխանության։ Ռուսաստանի նման կայսրության համար երբեք ու երբեք խնդիր չի եղել տարբեր երկրներում, Նազարբաևը վկա եւ այլ պետությունների ղեկավարների кейսերը վկա, կոշտ ուժի միջոցով ինչ որ միջամտություն իրականացնել։ Անունը կդնենք ուկրաինական պատերազմը այն կամ միջակայքում, թե չէ եւ այլն եւ այլն, բայց ձեր հարցին այսպես պատասխանեմ, իսկ երբևէ Նիկոլ Փաշինյանը հակադրվել է Մոսկվայի քաղաքականության այս տարածաշրջանում գեոպոլիտիկ առումով, տնտեսական շահերի առումով։ Ինձ ասեք, ասացեք, խնդրեմ, այդ հարցի պատասխանը, ես ձեզ ասեմ։ Չէ, նայելով ապրանքաշրջանառությունը, մանավանդ որոնց շնորհիվ Ռուսաստանը կարողանում է սանկցիաների տակից դուրս գալ, հաղթահարել եւ այլն, կարող ենք ասել, Նիկոլ Փաշինյանը երբեք ու երբեք չի հակադրվել Մոսկվայի աշխարհաքաղաքական շահերին տարածաշրջանում։ Երբեք ու երբեք եւ չի էլ կարող։ Հիմա պիտի ասեք TRIPP-ի հատվածը, ես էլ ձեզ ասում եմ, առաջինն եմ ասել, TRIPP-ը չէր իրականացվի առանց Ռուսաստանի եւ Իրանի հետ կոնսենսուսի։